ինչքան 15 միլիոն դրամ պարգեվա վճար ստացել։ Էս լավ հարց է, Սիմոն, էս հարցը մի հատ էլ պատասխանեմ։ Ուրեմն ուղիղ 1 տարի է պարգեվա վճարների թեման քննարկվում է Հայաստանում եւ բազմիցս պատասխանվել այդ հարցին, որ անցյալ տար 2019 թվականի բյուջեում արդեն որոշված 18 թվականի աշնանը մի պարգեվա վճարային ֆոնդը առաջացել բոլոր պետական կառավարման մարմինների պահպանման ծախսերում, որը տարբեր սկզբունքներով բաշխում է բոլոր աշխատակիցները, եւ մեր նախարարությունում ստանում են պարգեվաճար անխտիր բոլոր աշխատակիցները տարբեր չափաբաժիններով, նախարարները իրենց համապատասխան չափաբաժնով, փոխնախարարները իրենց բաժնով, վարչության պետերը եւ մինչեւ բոլոր աշխատողները, եւ ստեղ այսքան հեծանիվ հորինելու բան չեմ տեսնում։ Մենք պարզապես պատասխանել ենք մամուլի մի հարցման զարգացնական միջոցի, որի մեջ ներկայացրել ենք այն թվերը, ինչ որ իրականում կա եւ որը հայտարարագրվում է, այսինքն հիմա իմ հայտարարագիրը, որ անցյալ տարվա բացեք 18-ի, կտեսնեք ես ինչքան եկամուտ եմ ունեցել, եւ շուտով կտեսնեք ես թե 19 թվական ինչքան եկամուտ եմ ունեցել համախառն, որը գոյացել է օրենքով չարգելված միջոցներից, ինչն է իմ աշխատավարձը, պարգեվավճարը, այլ եկամուտներ կարծես թե չունեմ։ Հասկանում եմ 1 միլիոն կեսի մասին է, որ որոշվեց պետք է դրանից զատ նաեւ։ Այո, դրա մասին է։ Եվ այդտեղ ներկայացած էր կեղտոտը, ոչ թե հարկվածը, հարկվածը շատ ավելի քիչ է, հանած 25-28%։ Պարոն Թոսյան, ձեր թանկարժեք մեքենաներ քննարկվեց որտեղից այնպես։ Ինչ թանկարժեք մեքենա։ Մամուլ ներգրել, որ դուք այս բանին չեմ հիշում։ Ես անձնական մեքենաներ ունեմ, բայց ուրիշ մեքենայի մասին, եթե մստակեցնեք, կասեմ ինչի մասն է խոսքը։ Օրինակ ինչ որ բուժ հիմնարկից նախարարությանը փոխանցել են թանկարժեք մեքենա։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն պետական գույքը տնօրինում է կառավարությունը, եւ ցանկացած մեքենա կառավարության որոշմամբ կարող է տեղափոխվել մի հաստատությունից մեկ այլ։ Մենք անցյալ նիստին օրինակ 9 թե 10 մեքենա փոխանցեցինք պետական գույքի կառավարման կոմիտե, որովհետեւ նրանք արդեն տնօրինեն ըստ իրենց հայեցողության, այսինքն վաճառ են կամ աճուրթով, եւ նման փոփոխություններ միշտ լինում են, եւ տարբեր մեքենաներ տարբեր պետական հիմնարկներ տեղափոխվում են այլ հիմնարկներ ըստ անհրաժեշտության։ Մեր մեքենաների պարկը շատ փոքր է, եթե չեմ սխալվում 4-5 մեքենա ունենք։ Ինչպե՞ս են առողջապահության հարկման հետ կապված ֆինանսների նախարարության բացականը արտահայտվել, հնարավոր է քննարկումների արդյունքներ դնել կամ հրաժարվեք այդ մտքից։ Այս հարցին բազմիցս պատասխանել եմ, որ հնարավոր է ցանկացած զարգացման սցենար այս առնչը լուծել առողջապահական ծառայությունների հասանելիության, ֆինանսական հասանելիության հարցը մեր ամբողջ ազգաբնակության համար, եւ մեր առաջարկը միայն միտված է եղել դրան, եւ բնավ առողջապահական հարկի ներդրման մասին չէ։ Շնորհակալություն։ Իհարկե, միշտ շնորհակալություն։